մի գա իմ որդին ջուզե տիրացու դառնալ իմ որդին ջուզե տիրացու դառնալ 1960 թվականին որ ծրագիր էր իրականացվում, որպեսզի լեռնային գյուղերը տեղափոխվեին ավելի տափարակ հարթավայրեր, որպեսզի խաղողագործությամբ զբաղվեին եւ տնտեսությունը զարգանար, որպեսզի կազմավորվեին սովետական տնտեսությունները։ Նաեւ այդ ծրագրի մեջ մտավ մեր ավանը, Պրոշյան ավանը, Աշտարակի շրջանի Տեղեր գյուղը, Լեռնարոտ գյուղը, Փերսի գյուղը եւ այսպես Ապարանի շրջանի մի քանի գյուղերից այստեղ բնակիչներ էին հաստատվել բանվորները մեքենաներով գնում էին դաշտ նոր այգիներ էին տնկել հողի քարի հետ նրանք կռիվ տալով կանաչացրին մի քանի տարում այդ այգիները եւ սկսեցին ճոխ բերք ստանալ եւ այսպես գյուղը ուներ միջնակարգ դպրոց ուներ ակումբում երբեմն լինում էին լավ միջոցառումներ գյուղում կար նաեւ բուժկետ եւ այդ բուժարանում աշխատում էր ընդամենը մեկ բժիշկ բժշկական ծառայության սպասարկման շրջանում լինում էր մեծ դժվարություններ երբեմն աշտարակի շրջանից շատ շտապօգնությունը շատ ուշ էր գալիս մենք պարտավորվում էինք որպեսզի այդ հիվանդի մոտ մնայինք այնքան ժամանակ մինչև որ հիվանդի վիճակը ապաքինվեր այսպես օրեր ու տարիներ շարունակ Հեքիաթ բարի տատի նման գյուղի հիմնադրման տարեգրությունը վկայող բուժքույր Ալվարդ Մելքումյանի պատումից շատ տարիներ են անցել Այսօր էլ դեռ պահպանվում է 1964 թվականի հայկական ԽՍՀ Գերագույն խորհրդի նախագահության որոշումը, ըստ որի հրահանգվում էր ստեղծել Պրոշյանի գյուղական խորհուրդը։ Պրոշյան ավանը տարածվում է Արարատյան դաշտի հյուսիս-արևելյան մասում։ Ավանի արևմտյան մասում հառնում է Արագած լեռը, հարավում խոյանում են մեծ ու փոքր մասիսները, արևելքում Արայի լեռն է, արևելյան մասում մայրաքաղաք Երևանն է։ Ավանի ձևավորումից մեկ տարի անց բնակիչները խնդրանքով դիմեցին Հայաստանի իշխանություններին Անդրանիկ Օզանյանի ծննդյան 100-ամյակի առթիվ Պրոշյան ավանը վերանվանել Զորավարի անունով։ Թեև Աշտարակի շրջանի գործադիր կոմիտեն բարյացկամ վերաբերվեց այս առաջարկին, այնուամենայնիվ Հայաստանի բարձրագույն իշխանությունները այն օրերին գաղափարական կողմնորոշման բերումով մերժեցին պրոշյանցիների խնդրանքը։ Ինչևէ, հիմնադրումից շուրջ 50 տարի անց էլ բնակլիմայական դժվարությունները, պատմական անցքերի վարուվերումներն անգամ չխոչընդոտեցին, որ ավանը երբևէ շեղվեր բարգավաճման իր ուղու հաստատական վճռից եւ այսօր էլ այն ընթանում է առաջ։ Հետխորհրդային շրջանում առաջացած դժվարություններից անմասն չմնաց եւ Պրոշյան ավանը։ Շուրջ 6000 բնակչություն ունեցող համայնքում աշխատանքային զբաղվածությունը ցածր տոկոս է կազմում։ Գյուղատնտեսության զարգացման համար համայնքում պայմանները անհամեմատ բարենպաստ են։ Գյուղում գրեթե չկա գյուղտեխնիկա, ինչը էապես դժվարացնում է խաղողի, ծիրանի, դեղցի պահածոյեցման աշխատանքները։ Սակայն գովելի կարգավիճակում է Պրոշյանի կոնյակի գործարանը, որը սիրով համագործակցում է բնակիչների հետ։ Համայնքի բնակչության հիմնական զբաղվածությունը թերևս անասնապահությունն է, հատկապես խոշոր եղջերավոր անասունների բուծումը։ Ամենօրյա հոգսերին համընթաց գյուղում նկատելի են ընդլայնվող շինարարական աշխատանքները։ Համայնքում օրեցօր նոր տուն, նոր օջախ է ստեղծվում։ Թեև դժվարությունները շատ են, բայց եւ այնպես համայնքում վաղուց արդեն ձևավորված ավանդույթները պահպանվում են եւ հիշարժան տարեթվերը պրոշյանցիները նշում են միասնական։ Հայոց Եղեռնի 96-ամյակին նվիրված ամենամյա միջոցառմանը ներկայ էին գրեթե ողջ պրոշյանցիները, ովքեր հարգանքի ու խոնարհումի իրենց տուրքն էին մատուցում Եղեռնի զոհերին եւ Ավանի պանթեոնում ամփոփված Արցախում նահատակված պրոշյանցի հերոսներին։ Յուրաքանչյուրս մեր մեջ պետք է լինի սրբություն, այսինքն ազգային սրբություն, կիրկրագանության սրբություն, մայրենի լեզվի հանդեպ սրբություն, մեր զորքի հանդեպ,
մեր յուրաքանչյուր աշխատանքի համար սրբություն։ Յուրաքանչյուրը պետք է այնպես հբարտ լինի, ինչպես մասիս սարը։ Այնպես պետք է հեքնական մնա յուրաքանչյուր հայը, որ ինք գիտակցի այս հողը, այս աբաստարանը, այս փնորանը, ամեն ինչը Իրանն է։ Գարոտ պետոն դրանք բնությունը այս տարաշրջանում այնպեսի մի սերունդ տվեց մեզ, որ ինչ ասեմ, էլ չես գարա նգարակրի, ինչքան ողջամիտ, ինչքան հերոս քաչ, ինչքան գդրիչներ, ինչքան հերադես, առասպել, որոնք Մասիսի օրնությունը վերցրին եւ ահա այսօր փաստ, որ հաղթեցին, հաղթանակած էլ վերադարձան։ Շատերը, ասենքն, թեգուզ ինգերական ինձ հանդիպում են, ասում են ոնց է ասկը քեզ գնայի, քեզ պետք է այդպես պահեն, որ ժողովրդի մեջ էլ դու էլ քու որդու նման երևաս, որ դու Գարոդի հայրն ես, օգնեն ամեն ինչով։ Ասում եմ, էդի ինձ համար հատկանիշ չի։ Ես կյանքովս մի քրդինքովս ապրել աշխատել եմ, հիմա էլ կաշխատեմ ու կապրիմ։ Կարևորը, որ մեր նպատակը եւ այդ մեր հայտուկ, մեր որդիների նպատակը կատարվել է, կատարված է այսօր Հայաստանը անկախ ազատ է։ Տշնամին, տարավոր տշնամուն ձունգի են բերել, մեր որդիների արյան գատիներով ազատագրած այս հողը մեր սերից բաց չթողնենք։ Ազատագրեցին այս հողը Պրոշյանի հավատավոր նվիրյալները, ովքեր առաջիններից էին, որ կազմեցին դաշնակցական կամավորական ջոկատներ եւ մեկնեցին Արցախ։ Նրանցից չվերադարձան Արտակը, Արմենը, Սերոփը, Ազնավուրը, Զալիբեկը, Մնացականը, Ազատը, Կարոտը, Պետոն։ Այսօր երախտապարտ պրոշյանցիները բարեկարգում են հերոսների պանթեոնը եւ հավատացած են, որ վաղը այն դառնալու է ուխտավայր։ Հայոց հողի անսասան խաղաղության երաշխավոր Պետրոս Ղևոնդյանի հայրը Արշալույս Ղևոնդյանը վիշտը հպարտության փոխարինած տակավին անկոտրում շարունակում է ապրել ու արարել եւ աշխարհասփյուր հայերին հորդորում է տուն դառնալ եւ տեր կանգնել թանկագին ձեռքբերումներին։ Այդ առաջի շրջանը, որ սկսեց արդեն ադրբեջանական հարձակումը բանը, իհարկե ոչ թե մենակ պետոն, շատ ու շատերը վերցրին հրացարաններ, մեծամասնությունը որսորդական հրացաններն էր, վերցին ու գնացին։ Իհարկե կամաց դրանց որսորդական հրացանները փոխվավ ավտոմատի, փոխվավ տարբեր տեսակի զենքի ու սկսին պատերազմել։ Դե գնաց, հայրենիքը պիտի պաշտպանվեր, թեկուզ ես որ ասեի մի գնա, գիտակից մարդ էր, նա պիտի գնար։ Եթե Գագիկը չեթեր, Պետիկը չեթեր, Գագիկի տղեն չեթեր, նրա տղեն չեթեր, նրան չեթեր, այդ մեր հայրենիքով պիտի պաշտպաներ։ Այն ժամանակ Էլչիբեհը մեծ խոսում էր, մենք պետք է այդ հանք Սևանը լողանանք, այդ հանք հրապարակը քեֆ անենք, դրա մուրազը չի կատարվի ու չկատարվեց։ Հաղթանակը ելավ մեր կողմից, մեր պայքարողներից էլ գոհ ենք, ճիշտ է, զոհվել է իմ տղեն էլ ու շատեր իրա նման էր, էլ է մեր հայրենիքի համար է զոհված։ Ես արդեն մեծ մարդ եմ, ես չտենամ, դա Աստված, որ մեր բոլոր երիտասարդությունը տենա լավ տեսակը, թող լավ լինի, մեր Հայաստանն ես բարգավաճի, դա Աստված են կարգիլի, որ բոլորն էլ գան նորից բնակվեն, մեր մոտից գաղթ չլինի դեպի արտասահման, բոլորը ստեղ բնակվեն, հուզում եմ, երջանկությունը էդ է, հայրենիքդ լայնարձակ լինի։ Հավատ ներշնչող ապագայի կերտումի վարքագիծը սերունդներին է փոխանցվում դպրության, մշակույթի, գիտության միջոցով։ Այս առումով դժվարությունները ավանում ցավալիորեն զգալի են, ինչը իապես անդրադառնում է երիտասարդ սերնդի կրթական մակարդակի վրա։ Պրոշյան Ավանը ունեցել է 2 դպրոց, որոնցից մեկը քանդել են նորը կառուցելու նպատակով, սակայն շինարարական աշխատանքները մնացել են անավարտ։ Գործող դպրոցում է սովորում մոտ 900 աշակերտ, մինչդեռ ներկայիս դպրոցը նախատեսված է 300 աշակերտի համար։ Աշակերտները ստիպված դպրոց են հաճախում 3 հերթափոխով։ 2001 թվականին Հայ հեղափոխական դաշնակցության
Պետրոս Ղևոնդյանի մարտական ընկերների եւ անհատ հովանավորների միջոցներով դպրոցը վերանորոգվեց, նորացվեց որոշ դասասենյակների կահույքը, սակայն դպրոցի գերծանրաբեռնվածության պատճառով կրթական մակարդակը առաջխաղացում չունի։ Դպրոցի խնդիրների շուրջ մտահոգ են եւ իրենք աշակերտները։ Շատ հպարտ եմ, որ սովորում եմ այս դպրոցում եւ դպրոցը կոչվում է Պետրոս Ղևոնդյանի անվամբ։ Կարծում եմ, որ պետոյի մեծ երազանքն է եղել այսպիսի դպրոց ունենալ եւ երբ գնացել է իր հայրենիքը պաշտպանելու, հենց այդ երազանքներից մեկն էլ դա է եղել։ Դպրոցը բարերարների ֆինանսական աջակցությամբ վերանորոգվել է եւ ինչպես վերանորոգվել է, այնպես էլ պահպանվում է դպրոցի աշակերտների կողմից։ Շատ կուզենայի, որ մարզադահլիճը վերանորոգվեր, որովհետև ֆինանսները չեն հերիքել դա վերանորոգելու համար, եւ եթե գտնվեն ինչ-որ բարերարներ, լավ կլիներ, որ իրենց աջակցությունը ցույց տային։ Ինչպես նաև գրադարանը, որի գրքերը արդեն շատ վաղուսվա պատմություն ունեն եւ ընթերցասեր, ասենք, եւ քանակը չի բավարարում գրքերի եւ տեսականին։ Անչափ հպարտ եմ, որ հանդիսանում եմ հայկական հին արմատների խուտի եւ մուշի խառնուրդի զավակ եւ ինչպես նաեւ հանդիսանում եմ հին հայկական ասպնջական ընտանիքի առաջնորդ արդեն եւ սկզբում պապերս տեղափոխվել են Ավան, այնուհետև Փոշան 40-50-ական թվականներին, երբ հիմնադրված չէր գյուղը, նրանք հանդիսանում են գյուղի հիմնադիրներից մեկը։ Ցանկանալ երեխաների համար ստեղծվեր խաղասրահներ եւ երիտասարդների համար ավելի բարձր, օրինակ մարզասրահներ կամ ինչ-որ ակումբներ երաժշտական լավ ժամանակ անցկացնելու համար։ Համայնքի երկու մանկապարտեզներից ներկայումս գործում է միայն մեկը, ուր հաճախում են 100-ից ավելի երեխա։ Ձմռանը ջեռուցում չլինելու պատճառով մանկապարտեզը չի գործում։ Մնում է մխիթարվել, որ ամռան ամիսներին անդադար են փոքրիկների խաղերն ու զրնգուն ձայները։ Մտահոգությունների ցանկում առայժմ անհուսալի վիճակում են ռոռոկման ջրի եւ աղբահանման խնդիրները, որոնք օր առաջ լուծման կարիք են զգում։ Անմխիթար վիճակում է գտնվում նաև Ավանի մարզադահլիճը, որը նույնպես հիմնահատակ վերանորոգման կարիք ունի։ Առջևում դեռ շատ դժվարություններ կան, դրանք հաղթահարելու համար պահանջվում է համառություն եւ աներեր կամք։ Պրոշանցու կամքն ու կորովը չեն ընկրկել, սակայն պրոշանցին սատարող ուժի, զորակցի կարիք ունի։ Մնացյալը ժամանակի խնդիր է եւ մտահոգությունները աստիճանաբար կփոշիանան։ Իսկ մինչ այդ Հայաստան աշխարհի բազում քաղաքներին ու գյուղերին համընթաց ապրում եւ զարգանում է Պրոշյանը Ավանին հատուկ կենսառիթմով։ Ունեմ ընկերներ, շատ ընկերներ հայ ազգի։ Դրա արդյունքն է, որ այսօր ջեր ապրում ենք իրար հետ, որ մեր շարժման Ղարաբաղյան խնդրը ընդհանուր հարց ա եղել։ Ունենք այսօր Հայաստանում ունենք բազմաթիվ զոհեր եզդի ազգից, ես ինքս էլ մասնակցել եմ Ղարաբաղի շարժմանը եւ վիրավորվել եմ։ Այսօր մեր գյուղում բազմաթիվ խնդիրներ կա, ունենք խնդիրներ կուլտուրայի տան խնդիրն է, չունենք ֆուտբոլի դաշտ, չունենք ոչ մի սպորտային զբաղմունք, ջահելները պարապ են, հույս ունենք նոր ընտրված գյուղապետը այս խնդիրները ինչ-որ մաս կթեթևացնի ժողովրդի հոգսերը։ Շուրջ 300 անդամ ունեցող եզդի համայնքը, Ադրբեջանից վերաբնակեցված հայերը եւ պրոշյանցիները բազմիցս միմյանց ապացուցել են համերաշխ ու միասնական կենսակերպի արդյունավետությունը, որը երաշխիքն է համախմբման թե օրհասի պահին, թե խաղաղօրերին։ Ու թեև անբարեկարգ ու անհրապույր է Ավանի ակումբը, այդուհանդերձ տոնական տրամադրությունը չկորցրեց իր հմայքը եւ երեխաների պաշտպանության օրվա տոնական միջոցառումները առանձնահատուկ ոգևորություն փոխանցեցին Ավանի ողջ բնակչությանը։ Ման եմ գալի շրջում եմ, տեսնես պետք է վերցնեմ։
Եկեղեցու արկայությունը ամրապնդում է մարդու հավատի սյուները։ Այսպես է եզրահանգում Պրոշյանի մարտական ջոկատի անդամ Հրաչ Մուրադյանը, ով այժմ գյուղապետ է եւ ամնացորդ նվիրվել է հարազատ ավանը շենացնելու գործին։ Երբ ես ընտրվեցի Պրոշյանի գյուղապետ եւ գյուղը ընդունեցի, ճիշտ ասած բավականին լուրջ խնդիրներ կային եւ այսօր էլ կան։ Օրինակ ասֆալտապատման հարցը փողոցներում բավականին լուրջ է այս հարցը դրված ինձ մոտ կամ մեր աշխատողների մոտ դրված։ Խմելու ջրի, մեկ էլ ոռոգման ջրի խնդիրներն են։ Կարծում եմ, եթե ժողովուրդը մեր թիկունքին կանգնի, մենք կհաղթահարենք այս դժվարությունները։ Թեև ասում եմ, մենակ գյուղապետարան ուժերով դժվար կլինի։ Եթե լինեն, ասենք, բարերարներ, կարծում եմ, ավելի կհեշտանա։ Եվ չորրորդ հարցը դա եկեղեցու հարցն է, որ չունենք, ասենք 6000 բնակիչ ունենք, բայց չունենք եկեղեցի, որը պատճառ հանդիսանում, որ շատ աղանդավորներ ներթափանցեն, ասենք, գյուղ եւ խարխլեն, ասենքն այս ժողովրդի այդ հոգեբանությունը, հավատքը եւ կարծում եմ այսօր շատ լուրջ է եկեղեցու հարցը մեր մոտ դրված եւ եթե գտնվեն նորից բարերարներ, կարծում եմ մենք միասին ուրեմն այդ դժվարությունը կհաղթահարենք եւ մի գեղեցիկ կունենանք այդ եկեղեցին, որը շատ կարեւոր է։ Բացվում է հերթական առավոտը Պրոշյան ավանում։ Հրեջերմի մեջ կարծես կարոտ ֆիդայու վերադարձի պարն է։ Պետո հրամանատարի զգաստացնող հայացքը։ Իսկ շվիի Զուլալ Մեղեդին շշուկով մեզ է փոխանցում հերոսների երազանքը։